Ասմեն Իգնատիրում դանդաղ են տեղավորվում։ Թող է դու տեղավորվեն նո։ Կարծես Իգնատիր են ասում կամ Ճոպանուրի։ Բայց հարազատներն են թողել, հետո տեղավորեն։ Կարող են ավելի մեծ դատիկ հատկացնել նման հասարակական հետևության ուսուցման գործի համար։ Լավ, İnci hayat ama bak. Vosti kanın ne olduğu kelim şey ilan şu. Dik. Ne atel banlara tar monstru et şu kura. Ha esas blok bazı biz bir var ya. Bazı tabi. Hayır!